Ժողովապակված Արցախում տեղծված իրավիճակի մասին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի միջազգային սպորտային կառույցներին ուղարկած նամակ գրությունների արձագանքը ճուշացավ։ Գագիկ Ծառուկյանը գործի դնելով միջազգային կապերը, նաև օլիմպիական մեծ ընտանիքի ուշադրություններ հրավիրել հումանիտար աղետի վրա։ Արցախում տեղի ունեցող ծայրաստիճան մտանգավոր գործընթացների վերաբերյալ Գագիկ Ծառուկյանի հանձնահարությամբ ՀԱՕԿ-ի գլխավոր քարտուղար Ռաչա Ռոստոմյանը պաշտոնական նամակ գրություններեր ուղարկել միջազգային Օլիմպիական Կոմիտեի, Եվրոպական Օլիմպիական Կոմիտեի, Ասիական Օլիմպիական Կոմիտեի, ինչպես նաև 100-ից ավելի երկրների ազգային Օլիմպիական Կոմիտեների նախագահներին։ Նամակ գրություններին առիինը Բրիտանական Օլիմպիական Ասոցիացիան է արձագանքել։ Ասոցիացիայի նախ Բրիտանական Օլիմպիական Ասոցիացիայի անունից շնորակալություն եմ հայտնում Հուլիսի 17-ի ձեր նամակի եւ ձեր քաղաքացիների ներկա ծանր վիճակի վրա լույս սփռելու համար։ Իմ խորին կարեկցանք եմ հայտնում բոլոր ներգրավվածներին եւ կապահովեմ, որ ձեր նամակը փոխանցվի Արտակին հարաբերությունների եւ համագործակցության զարգացման գրասենյակ։ Հուսով եմ, ձեր նամակում նկարագրված իրավիճակը արագ կհանգուցալուծվի, ինչպես եւ վստահ եմ, որ Օլիմպիան ամբողջ համայնքը տածում է նույն հույսը։ Նախագծությունում ՀԱՕԿ-ը միջազգային հանրությունը տեղեկացրել էր Արցախի մեր հայրենակիցների կյանքին ու անվտանգությանը սպառնացող արհավիրքի մասին։ Մասնավորապես նշել էր, որ 120.000 մարդ կտրված է աշխարից ու կանգնած է Սովիեզին։ Արկայ է դեղորայքի մանկական սննդի վառելիքի տոտալ դեֆիցիտ։ Մարտիկ զրկված են բուժվելու, տեղաշարժվելու եւ շատ այլ իրավունքներից, իսկ 30.000 երեխա հա� կանգնած է Սովի եւ հյուսման վտանգի արչի։ Հերիկանային չեն ստանում անհրաժեշտ կալորիականությամբ սնունդ։ Վտանգważը դերևս լույս աշխարհ չեկած երեխաների կյանքն ու առողջությունը։ Այս հրեշավոր շրջապակումը տեղի ունենում 21-րդ դարում։ Հաոկը միջազգային սպորտային կառույցների ուշադրությունը հրավիրելով ստեղծված վիճակի վրա, վստահ է, որ համաշխարային օլիմպիական շարժումը, որի առանցքում արթարությունն ու հումանիզմն են, չի կարողան տարբեր լինել այս իրականության հանդեպ։ Արաջիկայում ակնկալվում է նաև ցորձընկեր մյուս երկրների արձագանքը։ Արթուր Հակոբյան, էպիկենտրոն